Հարգավա Չայաստան խմբակցության անունից ելույթ կունենան Այրազօրաբյանը, խնդրեմ, համեցեք։ Կասեցրեք Ձեր հանրապետական ուսանողական բանդաները։ Կասեցրեք դպրոցների եւ բուհերի հանրապետականացումը։ Դպրոցները եւ բուհերը վերածվել են ինտրակեցարարության օջախների։ Ես կարող եմ շատ երկար թվարկել երբեմնի անդիմադիր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, Բուհերի եւ հանրակրթական դպրոցների ուսակցականացման ուսանողական խորհրդների ուսակցականացման վերաբերալված հիմա վերադառնանք մեր օրեր, նիկոլական ժամանակներ, ինչ է կատարվում մեր օրերում, մեր օրերում օրինակ Խաչատուր Աբովյանի Թիվ 1 ավագ դպրոցին ծարտադրում են տնորեն, եւ հետո այդ տնորենը ոստիկանական պահակախմբի, պահակազորի ուղեկցությամբ ամեն օր գնում է աշխատանքի։ Մեր օրերում Սլավոնական համասարանի ռեկտորը գրում է, որ իրեն ԱԱԾ-ի միջոցով փոխանցվել է Նիկոլ Փաշինյանի պահանջը ռեկտորի պաշտոնից հրաժարվելու։ Նույն տնորենը գրում է, որ իրեն փոխանցել է նաև Երևի թե դուք, որտեղ գրում է նախարարության կողմից, չգիտեմ դուք անձամբ, թե ձե ձեր կողմից լիազորված անձը փոխանցել է եւ նախարարության եւ վարչապետի աշխատակազմի կողմից ռեկտորի աշտոնից հրաժարvelու պահանջ։ Հիմա վերադառնամ օրենքի նախագծին։ Այս օրենքի α-ն եւ ω-ն պիտի լիներ ակադեմիական ազատությունը, բայց ձեր ելած օրենքը հենց ձերիս գաղափարախոսության ակադեմիական ազատության Հիմնակարի խախտում է, որը հակասում է ընդհանրապես բուհերի ինքնավարության ամբողջական սկզբունքին։ Այստեղ բազմաթիվ ելույթներ հնչեցին՝ ուստի ես դրանց չեմ անդրադառնա, կանդրադառնամ միայն ռեկտորների ընտրության կարգին։ Կառավարման խորհուրդը կազմovacելինելու 9 անդամից, որոնցից 5-ին նշանակելու է կառավարությունը, լիազոր մարմինը։ Հիմա դուք ուզում եք, որ մենք հավատանք առնախարար որ ձեր կողմից նշանակված Կառավարման խորհրդի 5 անդամները լինելու են առաչար, անաչար եւ չեն կատարելու քաղաքական պարտվեր կամ ուզում եք որ մենք հավատանք որ դուք լինելով քաղաքական մարմին, լիազոր մարմինը քաղաքական մարմին է, հա այդ 3 ընտրված ռեկտորի տեխնատուներից Ինչ սկզբունքով եք ընտրելու։ ասեր, եք, Ես կարող եմ ասել, իзуurtեղ մի չարչարվեք, ես միան նշանակ վստահեմ, որ դուք կկատարելու եք քաղաքական ընդդրություն, որովհետև այսօր բուհական, հանրակրթական համակարգում այնինչ որ կատարվում է, դ, դա օրգանական շարունակությունն է, այնինչ որ կատարվել է նախկինում, եւ այնինչի դեմ պայքարել են ներկայիս վարչապետը։ Պարզապես փոխվել են անձերը, պարզապես փոխվել են դերակատարները։ Եվ ընդհանրменно ոչինչ անրադառնալն նայ է ի վերջո դուք արեցիք ձեր ուզածը եւ հայագիտական առարկաները ըստեյության ոչ մասնագիտական ֆակուլտետներում թողեցիք բուհի հայացողությանը։ Սա ին վստահ համոզումն է, որ սա մեր ինքնության հայագիտյան դեմ ուղված արշավ է։ Ես կրկնում եմ, ես երբևէ դեմ չի լինի այս մեզ, մոդելին։ Եթե հանդրակրտական դիプロցներում հայոց լեզուն լիներ պաճշաճ մակարդակի, բայց նրանք անկեղծ, հանդրակրտական դիプロցներում հայոց լեզվի մակարդակը շատ դեպքերում ուղակի ողբերգական է եւ դրա համար մենք տեսնում ենք այդ խեղաթուրված, աղճատված հայերենը նաեւ Ա, բուհերում ուստի միայն այն դեպքում կարելի է հայագիտության եւ արարքաների հայոց լեզվի հանդեպ ցուցաբերել նման վերաբերմունք, այսինքն թողել բուհերի հայեցողությունը, եթե մենք հանդրակրտական դպրոցներում, ավագ դպրոցներում կարողանանք ապահովել հայրենի պատշաճ մակարդակ, որ նորից կրկնում եմ, հայ հայրեն օգտագործող հայոց լեզվի խոսակցական բառաֆոնդում մեր հայերեն օգտագործող բնակչության 90% չի որ մեղանջելը նշանակում է ապաշխարել հասկանում եք նայեք հա նայեք քաղաքական գիտական աշխատություններում հրապարակային հայտարարություններում գործիչների ինձ ինձ անընդհատ ակնջե ճակում ասենք հաշվանդ դա, հաշվանդ թամ հաշվանդամ, մեղանչել եւ հայրենի գործածական, ասենք, բարաֆոնդի աղճատված հայրենը։ Սա ինչի արցունք է, սա արցունք է դպրոցներում ոչ պատշաճ դասավանդման մակարդակի։ Ես կարծում եմ օրենքի նախագիծը, որ դուք ներըլեք, սա քաղաքական հստակ մեսիջներ եւ քաղաքական հստակ կոդեր իր մեջ բառնակող օրենքի իախագից է որը ուղակիորեն ժխախում ճաղ է ակադեմիական ազատությունները եւ ուղակիորեն դեմ է բուհերի ինքնավարության սկզբունքին դուք ուզում եք ստեղծել գրպանային ռեկտորների ինստիտուտ եւ այսքեր դուք շարունակում եք նախկինների օրգանական հա շղթայական ղորձելա ոճը հանրակրթական հաստատությունները եւ կը ըրախա կանացնելու այս անգամ ձեզ հաջող ձեզ սպասարկու ռեկտորներով համալրելով բուհական համակարգը շնորհակալություն բնականաբար Բարգավաչայաստանը դեմ եկվելու ակադեմիական ազատության եւ բուհերի ինքնավարությունը ոչնչացնող այս նախագծին շնորհակալություն Իմ քայլի խմբակցությունից ելույթ կունենա Մխիթար Հայրապետյանը համեցեք պարոն Հայրապետյան